Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Սեպտեմբերի 24-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանի Հանրապետությունում Հնդկաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Կիշան Դանդեվալին։ Ողջունելով դեսպանին, Վահե Ղազարյանը կարևորեց Հայաստանի ոստիկանության եւ Հնդկաստանի դեսպանատան միջև արկա սերտ համագործակցությունը։ Նա հույս հայտնեց, որ Հայաստանի եւ Հնդկաստանի իրավապահ կառույցների միջև փոխգործակցությունն ավելի կամրապնդվի։ Որպես օրինակ, Վահե Ղազարյանը հիշատակեց այդ համագործակցության շրջանակներում հայ ոստիկանների մասնակցությունը Հնդկաստանում վերապատրաստման դասընթացներին։ Ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը ներկայացրեց ոստիկանությունում ընթացող բարեփոխումների մանրամասներ։ Կիշան Դանդեվալը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար հաջողություն մաղթեց ոստիկանության բարեփոխումների ծրագրերի բարեհաջող իրականացման համար։ Դեսպանը ընդգծեց Հայաստանի եւ Հնդկաստանի իրավապահ կառույցների արդյունավետ համագործակցությունը հատկապես Ինտերպոլի շրջանակներում, ինչի շնորհիվ պատասխանատվությունից խուսափող հետախուզվողներ են հայտնաբերվում եւ կանգնում արդարադատության առաջ։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր եւս։ Նոր պարեկային ծառայության ապագա ոստիկաններն են, մինչ ոստիկանության կրթահամալիրում 5-ամսյա տևողությամբ ուսուցման ծրագրին մասնակցելն անհրաժեշտ է ստուգել նրանց ֆիզիկական տվյալները։ Կարևորվում է ուժը, արագությունն ու դիմացկունությունը։ Այդ որակները ստուգվում են 3 մարզական վարժություններով՝ ձգում պտտաձողին, կանայք ձգումների փոխարեն ուժային համալիր վարժություններ են կատարում, նաև 100 եւ 1000 մետր վազք։ Ընդունելության մասնակիցներն այսօր սահմանված ժամանակում պետք է հաղթահարեն 1000 մետրը։ Այս պահին ոստիկանության կրթահամալիրում ընթանում է նոր ձևավորվող պարեկային ծառայության համար պաշտոնի նշանակվելու նպատակով ուսուցման ընդունելության ստուգումների երկրորդ փուլը, այն է ֆիզիկական պատրաստականության ստուգումը։ Դրան նախորդել է առաջին փուլը համակարգչային թեստավորումը, որով ստուգվում էր դիմորդների մասնագիտական պիտանելիությունը ոստիկանությունում աշխատելու համար, եւ այս փուլին հաջորդելու է հարցազրույցը հոգեբանի ներգրավմամբ։ Պարեկային ծառայությունն արտաքին ծառայության այն ստորաբաժանումն է, որն ամենից շատն է շփվում քաղաքացիների հետ։ Նրանք հաճախ հանցագործին բռնում են հենց հանցանքի պահին։ Մասնագիտության բնույթն ու գործառնական պարտականությունների պատշաճ կատարումը պահանջում են լինել ֆիզիկապես պատրաստված։ Ֆիզպատրաստականության ստուգման գործընթացին հետևում են ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը, արդարադատության նախարարի տեղակալ Քրիստինե Գրիգորյանը եւ կրթահամալիրի պետ Մուշեղ Բաբայանը։ Ունենալու ենք նոր տեսակի ոստիկանություն, ինչը հասարակության մեջ փոխելու է ձևավորված կարծրատիպերը։ Ոստիկանության նոր կերպար ենք ունենալու։ Սրանով էլ պայմանավորված կլինի նաև նոր դիմորդների առավել քանակական աճ։ Բացի այդ, դիմորդները տեսնելով, թե ինչ պատրաստականություն են անցնում, նաև հետագայում տեսնելով, թե ինչ սոցիալական ապահովվածության երաշխիքներ ունեն արդեն իսկ աշխատող պարեկային ծառայողները, վստահ եմ, որ դիմորդների քանակը հետզհետե ավելանալու է։ Ըստ էության նոր պարեկային ծառայությունից ակնկալիքները շատ մեծ են, որովհետև սրանով մենք ոստիկանության ծառայության նոր որակ եւ նշաձող ենք սահմանում։ Այս էականորեն ընդլայնված են որպես արտաքին ծառայություն այս ծառայության գործառույթները եւ կարեւորապես այդ գործառույթների իրականացման մեթոդաբանությունը, դրանց տակտիկաները, դրանց քաղաքացիակենտրոն, իրավունքահենք բնույթը, պրոֆեսիոնալիզմը, դրանք այն կարևոր չափանիշներն են, որոնց ապահովմամբ ծառայությունը պետք է հաջողի։ Էլ ինչ ոստիկան, որ չկարողանա հետապնդել իրավախախտին։ Ոստիկանը պետք է ֆիզիկապես ուժեղ լինի, որպեսզի օրենքով սահմանված դեպքերում այն է իրավախախտումները կանխելու կամ խափանելու, իրավախախտներին բռնելու եւ ոստիկանություն ներկայացնելու, նաեւ ոստիկանության ծառայողի օրինական պահանջներին չենթարկվելու կամ դիմադրություն ցույց տալու դեպքերում կարողանա գործադրել ֆիզիկական ուժ։ Սա ֆիզիկական պատրաստության վերջի քննությունն էր, վազք 1000 մետր, հաղթահարել եմ 4.48 վայրկյանում։ Անցնել ենք նաև 2 քննություն, պտտաձողի վրա ձգումներ եւ վազք 100 մետր։ Ընդհանուր վաստակել եմ 46 միավոր, որը համարժեք է 16-ից 17 բալ արդյունքին, ինձ թվում է անցողիկ։ Անկեղծ ասած մի փոքր հուզված եմ, բայց կարծում եմ, որ դրական կհանձնեմ վազքի քննությունը։ Հաջողություն մաղթենք մեր ապագա պարեկայիններին, չէ՞ որ ֆիզիկապես ուժեղ իր գործառութային պարտականությունները հստակ գիտակցող ու պարտաճանաչ ոստիկանն է մեր անվտանգության երաշխավորը։
Թողարկումը շարունակենք ավանդական էջով, ոստիկանությունը շարունակում է բացահայտել նախկինում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործություններ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողները բացահայտել են նախկինում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործության հերթական դեպքը։ Նախապատրաստված նյութերով ձեռք են բերվել փաստական տվյալներ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության պաշտոնատար անձինք, ինչպես նաեւ տարածքային ինքնակառավարման մարմինների ենթակայությամբ գործող սոցիալական աջակցության տարածքային բաժինների պետեր, համագործակցելով բարեգործական հասարակական կազմակերպություններից մեկի տնօրինության հետ, ելնելով խմբային շահերից եւ պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով, խախտել են կառավարության որոշմամբ սահմանված պահանջները, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի վնաս։ 2015-ից 2018 թվականներին մարզերում միայնակ տարեցներին, հաշմանդամներին, տնային պայմաններում եւ ցերեկային խնամքի կենտրոններում սոցիալական սպասարկում ծրագրի շրջանակներում մոտ 4000 անձի ծառայություններ մատուցելու նպատակով պետբյուջեով հատկացվել է տարեկան 200 միլիոն դրամ, որպեսզի ծրագրի ծավալները չկրճատվեն, յուրաքանչյուր տարի ծրագրում ներգրավվել է 900-ից 1100 անձ, որոնց տվյալները չեն համապատասխանել սահմանված չափորոշիչներին։ Այսպիսով 3 տարում ընդհանուր 3000 շահառուի հաշվարկով հանցավոր արարքների հետևանքով պետական բյուջեից հավելյալ հատկացվել է 180 միլիոն դրամ։ Փաստերի առթիվ հարուցված քրեական գործն ուղարկվել է քննչական կոմիտե նախաքննության։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ 2012-13 թվականներին մի ՍՊ ընկերության տնօրինություն նպատակ ունենալով չվճարել առանձնապես խոշոր չափերի հարկերը, հարկման հիմք հանդիսացող հարկը, տուրքը, պարտադիր այլ վճարը հաշվարկելու եւ վճարելու պարտավորություն առաջացնող հարկային 8 հաշիվներում մտցրել է ակնհայտ կեղծ տվյալներ։ Մասնավորապես Մայրաքաղաքի Դավիթաշեն թաղամասի Միկոյան փողոցում կառուցված բազմաբնակարան բնակելի համալիրի բնակարանների վաճառքի ընթացքում հարկային հաշիվներում 1 քառակուսի մետրի արժեքը ձևակերպվել է 162,000-ից 171,000 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը, իսկ ավտոկայանատեղիների 1 քառակուսի մետրի արժեքը 60,000 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը, սակայն փաստացի բնակարանների 1 քառակուսի մետրը վաճառվել է 740-ից 980 ԱՄՆ դոլարին համարժեք, իսկ ավտոկայանատեղիները յուրաքանչյուրը 15,000 ԱՄՆ դոլարով։ Արդյունքում թաքցվել է ընկերության 119 միլիոն 910,227 դրամի շրջանառությունը եւ չի վճարվել առանձնապես խոշոր չափերով 39 միլիոն 973,273 դրամի հարկ, որից 19 միլիոն 989,035 դրամը ավելացված արժեքի հարկ, իսկ 19 միլիոն 984,238-ը շահութահարկ։ Առանձնապես խոշոր չափերով հարկերը չվճարելու առերևույթ հանցագործության դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 205-րդ հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է Պետեկամուտների կոմիտեի քննչական վարչություն նախաքննության։ Թողարկումը շարունակենք գաղտնի հափշտակություններով։ Խանութից տերմինալ գողանալու մասին ահազանգը ստացվեց ոստիկանության Մասիսի բաժնում։ Համագործակցված աշխատանքի արդյունքում բացահայտվեցին ոչ միայն այդ, այլև վերջին ամիսներին տարբեր տեղերից կատարված նմանատիպ գողության բազմաթիվ այլ դեպքեր։ Սեպտեմբերի 17-ին ոստիկանության Մասիսի բաժնում հաղորդում տվեց Սայաթ Նովա գյուղում գտնվող մի խանութի սեփականատեր։ Նա հայտնեց, որ առավոտյան ժամը 5-ի կողմերը տեխնիկական միջոցների կիրառմամբ բացել են խանութի դուռը եւ գողացել վճարային տերմինալը։ Սեփականատեր կնոջ խոսքով իրեն պատճառվել էր շուրջ 800,000 դրամի վնաս, այդ թվում տերմինալում եղած 170,000 կանխիկ փողը։ Մասիսի ոստիկանները մեկնեցին դեպքի վայր, ձեռնարկեցին համապատասխան միջոցներ։ Նույն օրը Արարատի մարզի Դաշտադեմ գյուղի դաշտում հայտնաբերվեց վճարային տերմինալը վնասված ու դատարկ։ Հարուցվեց քրեական գործ։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության, Մասիսի, Արտաշատի եւ Արարատի բաժինների ծառայողների ձեռնարկած համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվեց տեղեկություն, որ Սայաթ Նովա գյուղի գողությունը կատարել է 2 տղամարդ, որոնցից մեկը գտնվում է հետախուզման մեջ թմրամիջոցների անօրինական շրջանառության մեղադրանքով։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ երկուսն էլ մշտական բնակության վայր չունեն եւ ժամանակավորապես
բնակվում են մայրաքաղաքի Արշակունյաց փողոցի հյուրանոցներից մեկում, որ սա տղամարդկանց կատարած միակ գողությունը չէ, եւ որ գողությունների մեկնում են նրանցից մեկի վարած BMW Մակնիշի բրոնզագույն մեքենայով, ամեն անգամ մեքենային փակցնելով նոր գողացված համարանիշ։ Սեպտեմբերի 18-ին օպերատիվ խումբը մեկնեց հիշյալ հյուրանոց տղամարդկանց բերման ենթարկելու։ Ժամը 18:05-ին մտնելով նրանց զբաղեցրած սենյակ, իրավապահները սեղանին հայտնաբերեցին 3 ներարկիչ եւ ծխախոտի տուփ, լցված սուր հոտ ունեցող շագանակագույն զանգվածով։ Տղամարդկանցից մեկը հայտնեց, որ տուփի մեջ հերոին է իր օգտագործման համար։ Հյուրանոցի բակում հայտնաբերվեց նաեւ բրոնզագույն BMW-ն։ Տղամարդիկ թմրանյութով ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեցին ոստիկանության Մասիսի բաժին։ Մեքենայի զննությամբ հայտնաբերվել է 270,000 դրամ, հեղուկով լցված 3 պլաստիկ տարա, սպիտակ փոշու զանգված, գործիքներ, հագուստ, բջջային հեռախոսներ։ Տղամարդկանցից մեկը խոստովանելով վերոհիշյալ գողությունը պատմեց, որ այս տարվա հունիս-սեպտեմբեր ամիսներին կատարել են նաև տերմինալի գողություններ Նորխարբերդ, Նշավան, Ոսկետապ, Նորկյանք, Ակնալիճ եւ Մրգաշեն գյուղերի խանութներից, ընդ որում վերջին գյուղի 2 խանութից։ Գրեթե բոլոր դեպքերում տարել են նաև ծխախոտ։ Մասիսում եւ Արևաբույր գյուղում փորձել են գողություն կատարել 2 խանութից, բայց անհաջող։ Մասիսի մի խանութից էլ գողացել են միայն ծխախոտ։ Մրգավետ Ջրաշեն գյուղերի ճանապարհին Արվի մեջ հայտնաբերվեց վճարային տերմինալ, որը ըստ տղամարդու գողացել են Նշավանի խանութից։ Հարուցված քրեական գործով նախաքննությունը շարունակվում է։ Վերջին օրերին ոստիկանության տարածքային ստորաբաժանումները բացահայտել են նաև տարատեսակ այլ գողություններ։ Դրանցից մի քանիսը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հանցագործության վերաբերյալ հաղորդում չէր տրվել, սակայն սեպտեմբերի 17-ին ոստիկանության Թումանյանի բաժնի համայնքային ոստիկանները ստացան օպերատիվ տեղեկություն, որ 2 օր առաջ ցերեկը Ալավերդու Սանահին Սարահարթ թաղամասի շենքերից մեկի առաջին հարկի բնակարանից կատարվել է գողություն։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում ոստիկաններին հաջողվեց ճշտել նաև հնարավոր կատարողի ինքնությունը եւ նույն օրը ժամը 14:05-ին գողությունը կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկվեց նույն թաղամասի բնակիչ 44-ամյա մի տղամարդ։ Նա խոստովանեց, որ սեպտեմբերի 15-ին ցերեկվա ժամը 2-ին մոտ օգտվելով տանտերերի քնած եւ տան դուռը բաց լինելու հանգամանքից առաջին հարկի բնակարանի հետնամասի պատշգամբի դռնով մտնել եւ ննջարանի անկողնու վրայից գողացել է բջջային հեռախոս։ Հեռախոսը հայտնաբերվել է, նախապատրաստվում են նյութեր։ Սեպտեմբերի 19-ին ոստիկանության Իջևանի բաժնում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս պարզվել է, որ մետաղագործների փողոցի 27-ամյա մի բնակիչ պարբերաբար գողություն է արել, հափշտակել է մոր փողերը։ Նույն օրը կասկածյալը բերման է ենթարկվել ոստիկանություն եւ խոստովանել, որ 2019 թվականի սեպտեմբերից այս տարվա սեպտեմբերն ընկած ժամանակահատվածում պարբերաբար գողացել է մոր փողերը շուրջ 245,000 դրամ։ Հանցագործության մասին ընդունվել է հաղորդում, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Գավառի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ սեպտեմբերի 19-ին մի քանի հոգով պատրաստվում են գողանալ 40 գլուխ ոչխար։ Նշված օրը ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ու Գավառի բաժնի ծառայողները Կարմիր գյուղ համայնքի հարակից հանդամասից գողությունը կատարելու պահին բռնեցին եւ կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Կարմիր գյուղի 20, 26 եւ 63 տարեկան 3 բնակչի։ Ոստիկանությունում նրանք խոստովանել են կատարածը, նախապատրաստվում են նյութեր։ Սեպտեմբերի 19-ին մի տղամարդ ոստիկանության ապարանի բաժնում հաղորդում էր տվել, որ գիշերը մտել են Արեի գյուղի իր գոմն ու հափշտակել 3 խոզ։ Ոստիկանության ապարանի բաժնի ծառայողները համագործակցելով քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ նույն օրը բացահայտեցին հանցագործությունը։ Կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկվեցին 2 տղամարդ, որոնք խոստովանեցին կատարածը։ Ոստիկանության պահպանվող հատուկ տարածք տեղափոխվեց նրանց Ford Transit Մակնիշի մեքենան, որի մեջ հայտնաբերվեցին գազային ատրճանակ եւ թմրանյութ։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է մորթված վիճակում։ Ոստիկանության ապարանի բաժնում հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է։ Ոստիկանության Չարենցավանի բաժնի ծառայողները գողություններ կատարելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Չարենցավանի 32 եւ 34 տարեկան 2 բնակչի։ Ոստիկանությունում բերման ենթարկվածները խոստովանեցին, որ օգոստոսի 15-ից սեպտեմբերի 2-ն ընկած ժամանակահատվածում Չարենցավանի քաղաքային գերեզմանատանը կից հողամասերից կատարել են գողություններ։ Գողացել էին երկաթյա խողովակներ ու մետաղյա ցանկապատեր։ Գողոնը հայտնաբերվել է, կատարվում է հետաքննություն։
Սեպտեմբերի 22-ին ոստիկանության Սևանի բաժնում մի քաղաքացի հաղորդում էր տվել, որ հագուստ գնելու նպատակով 2 օր առաջ իր տուն էր եկել մի կին։ Հագուստը փորձելու համար մտել էր ննջասենյակ, որտեղից էլ գողացել էր բջջային հեռախոս։ Ոստիկանության Սևանի բաժնի ծառայողները ճշտեցին կասկածվողի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Կինը հրավիրվեց ոստիկանություն։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց կատարածը եւ ներկայացրեց գողացած հեռախոսը։ Նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Դիլիջանի բաժնի ծառայողները իրացնելով օպերատիվ տվյալները սեպտեմբերի 22-ին պարզել են, որ Գանձաքար գյուղի մի բնակիչ ապամոնտաժել եւ գողացել է Դիլիջան-Իջևան երկաթգծի ռելսերի փայտե 18 հենակ։ Տղամարդը հրավիրվել է ոստիկանության Դիլիջանի բաժին եւ խոստովանել կատարածը։ Տուժած Փակ բաժնետիրական ընկերությունից ընդունվել է հաղորդում։ Գողոնը հայտնաբերվել է, նախապատրաստվում են նյութեր։ Սեպտեմբերի 24-ին Արմավիրի մարզի Միասնիկյան գյուղի մի բնակիչ ոստիկանության Բաղրամյանի բաժնում հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 23-ից 24-ն ընկած ժամանակահատվածում փախցրել են շենքի բակում կայանված իր ՎԱԶ-2106 մակնիշի մեքենան։ Ոստիկանության օպերատիվ խումբն արձանագրեց, որ մեքենայի դռները բաց են եղել եւ այդ հանգամանքից օգտվելով փախցրել են մեքենան։ Իրավապահների անհետաձգելի միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ մեքենան փախցրել է գյումրեցի 29-ամյա մի տղամարդ, որը մեքենայով շարժվել էր դեպի Գյումրի։ Նույն օրը կասկածվողը հայտնաբերվեց Գյումրիում ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Բաղրամյանի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն։ Մեքենան տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք, նախապատրաստվում են նյութեր։ Անցած օրերին կատարվել են նաև բացահայտ հափշտակություններ, դրանցից մեկը բացահայտել են ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի աշխատակիցները։ Սեպտեմբերի 25-ին ոստիկանության բազումի բաժնում մի քաղաքացի հաղորդում էր տվել, որ սեպտեմբերի 24-ին մի տղամարդ բացահայտ հափշտակել է իր դրամապանակն ու բջջային հեռախոսը։ Ոստիկանության բազումի բաժնի ծառայողների միջոցառումներով պարզվեց կասկածյալի ինքնությունը, Վանաձորի 44-ամյա բնակիչ էր։ Նույն օրը նա հրավիրվեց ոստիկանություն, խոստովանեց կատարածն ու հայտնեց, որ գողացված իրերն իր տանն են։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է, նախապատրաստվում են նյութեր։ Շարունակում ենք թողարկումը։ Օրեր առաջ դանակահարության դեպքեր եղել Բյուրեղավանում։ Հիվանդանոց էր տեղափոխվել 2 հոգի։ Տեղի ոստիկաններին միացան մարզային վարչության, Կոտայքի բաժնի գործընկերներն ու Կոտայքի քննչական բաժնի աշխատակիցները, եւ բացահայտումը չուշացավ։ Սեպտեմբերի 17-ին ժամը 22:10-ին հիվանդանոցից ոստիկանության Կոտայքի բաժին հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վնասվածքներով բուժօգնության են տեղափոխվել 18 եւ 41 տարեկան 2 տղամարդ։ Ոստիկանության Կոտայքի մարզային վարչության, Կոտայքի բաժնի, Բյուրեղավանի բաժանմունքի եւ Կոտայքի քննչական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Բյուրեղավան քաղաքի երկրորդ փողոցում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ նրանց դանակահարել է Սևան քաղաքի 21-ամյա մի բնակիչ։ Նա հայտնաբերվել եւ ձերբակալվել է։ Հանցագործության գործիք դանակն արգրավվել է։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Հաջորդ տեսանյութը ներկայացնելուց առաջ կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Նաև զգուշացնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը անկախ հանգամանքներից ի վերջո հայտնաբերվում է, ինչպես եղավ Իջևանում։ Սեպտեմբերի 17-ին հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշումամբ ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողները խուզարկություն են կատարել Իջևանի Երևանյան փողոցի շինություններից մեկում եւ հողատարածքում։ Արդյունքում խոտի դեզում հայտնաբերվել է փամփուշտների համար նախատեսված մետաղյա տուփ 5.45 մմ տրամաչափի 949 փամփուշտով։ Հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է։ Երեխաները մեր ապագան են։ Բոլոր ժամանակների համար անվեկանելի այս ճշմարտությունն ամբողջությամբ վերաբերում է նաև մանկատան երեխաներին։ Նրանց ում հանդեպ ճակատագիրն արդեն իսկ բարեհաճ չի գտնվել։ Ու թեև այս երեխաների նկատմամբ մեղանչելը դատապարտելի է նաև բարոյականության առումով, ոստիկանները հարցին մոտեցան իրավական տեսանկյունից։ Ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության անչափահասների հանցավորության եւ ընտանեկան բռնության կանխարգելման վարչությունում տեղեկություններ էին ստացվել, որ Երևանի մանկատներից մեկում աշխատակիցները բռնության են ենթարկում սաներին, նրանց խոշտանգում են, ծեծում ու անարգում։ Տեղեկությունների իսկությունը ստուգելու ընթացքում ըստ քննությանն այս պահին հայտնի տվյալների պարզվել է, որ երեխաները տևական ժամանակ զրկված են եղել կեցության նվազագույն պայմաններից, անձնական հիգիենայի պահպանման միջոցներից։ Բացի այդ, մանկատան աշխատակիցները
զինվորականները տարբեր պատրվակներով, փայտով, ձեռքերով խփել են անչափահասներին, քաշել մազերը, նրանց պատճառելով ֆիզիկական ցավ ու հոգեկան տառապանք։ Առերևույթ հանցագործության դեպքի առթիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Նախաքննությունը շարունակվում է։ Բարոյականության առումով պախարակելի էր նաև օրերս Դիլիջանում կատարվածը, կրակել էին շան վրա։ Այս դեպքում էլ տեղի ոստիկանները մնացին օրենքի տառին հավատարիմ։ Սեպտեմբերի 14-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Դիլիջանի հյուրանոցներից մեկի մոտ կրակել են շան վրա։ Ոստիկանության Դիլիջանի բաժնի օպերատիվ խումբը Միասնիկյան փողոցում հայտնաբերեց սատկած շուն առնոտ վիճակում։ Իրավապահները ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական եւ բացատրական աշխատանք շան վրա կրակողին հայտնաբերելու ուղղությամբ։ Բացատրական աշխատանքը արդյունք տվեց։ Դիլիջանի 30-ամյա բնակիչը ներկայացավ ոստիկանություն եւ խոստովանեց կատարածը։ Նա իրավապահներին ներկայացրեց, որ սորդական ողորկափող հրացանը, որով կրակել էր շան վրա։ Փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի ոստիկանությունը հայրենիքում գտնվող բոլոր հայերի իրավունքների պաշտպանն է։ Այսօր հատկապես մեծ է Հայաստանում ապրել ցանկացող մեր հայրենակիցների թիվը եւ ներկայացվող տեսանյութը հիմնականում ուղղված է նրանց։ Ինչպես արդեն հայտնել ենք, Սփյուռքից ժամանած մեր հայրենակիցների համար պարբերաբար տրամադրում ենք օգտակար տեղեկատվություն։ Այս անգամ կխոսենք Հայաստանում կացության կարգավիճակ ստանալու վերաբերյալ։ Օտարերկրացիները Հայաստանի Հանրապետությունում իրենց բնակություն օրինականացնելու համար պետք է դիմեն ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն կացության կարգավիճակ ստանալու համար։ Կացության կարգավիճակները 3-ն են՝ ժամանակավոր, որը տրվում է 1 տարի ժամկետով եւ 1 տարի երկարաձգելու հնարավորությամբ մի քանի անգամ, կացության մշտական կարգավիճակ, որը տրվում է 5 տարի ժամկետով եւս երկարաձգելու հնարավորությամբ եւ հատուկ կարգավիճակ, որը տրվում է 10 տարի ժամկետով եւս երկարաձգելու հնարավորությամբ։ Կացության ժամանակավոր կարգավիճակ կարող է տրվել Հայաստանի Հանրապետությունում 1 տարի եւ ավելի ժամկետով բնակվել է հիմնավորող հետեւյալ հանգամանքների առկայության դեպքում՝ լինել ազգությամբ հայ, Հայաստանի Հանրապետությունում կացության ժամանակավոր կարգավիճակ ունեցող օտարերկրացու ամուսին, ծնող կամ զավակ լինելը, Հայաստանի Հանրապետության քաղաքացու կամ Հայաստանի Հանրապետությունում մշտական կամ հատուկ կարգավիճակ ունեցող օտարերկրացու ամուսինը կամ մերձավոր ազգական լինելը։ Նշված հիմքերով կացության կարգավիճակը տրվում է մինչև 1 տարի ժամկետով։ Պետական տուրքը կազմում է 105,000 դրամ։ Կացության ժամանակավոր կարգավիճակ տրամադրելու համար նախատեսված են նաև այլ հիմքեր։ Կացության մշտական կարգավիճակը տրվում է 5 տարի ժամկետով։ Կացության մշտական կարգավիճակ ստանալու համար անձը կարող է դիմել ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն, եթե ապացուցում է Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող կամ հատուկ կացության կարգավիճակ ունեցող օտարերկրացու ամուսին կամ մերձավոր ազգական լինելու հանգամանքը։ Հայաստանի Հանրապետությունում ապահովված է բնակարանով եւ գոյության միջոցներով եւ մինչև մշտական կացության կարգավիճակ ստանալու համար դիմում ներկայացնելը օրենքով սահմանված կարգով առնվազն 3 տարի բնակվել է Հայաստանի Հանրապետությունում։ Մշտական կացության կարգավիճակի համար կարող է դիմել նաև ազգությամբ հայը, ինչպես եւ այն անձինք, որոնք իրականացնում են ձեռնարկատիրական գործունեություն։ Հայաստանի Հանրապետությունում ժամանակավոր եւ մշտական կացության կարգավիճակները տրվում են անձնագրային եւ վիզաների վարչության կողմից կայացված որոշումներով։ Ժամկետը 30 օրյա է եւ վարչարության հիմունքների վարչական վարույթի մասին օրենքի շրջանակներում կարող է երկարաձգվել եւս 30 օր ժամկետով։ Կացության մշտական կարգավիճակի տրման համար պետական տուրքը սահմանված է 140,000 ՀՀ դրամ։ Կացության երրորդ տեսակը կացության հատուկ կարգավիճակն է, այն տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Հատուկ կարգավիճակը տրվում է 10 տարի ժամկետով, այդ թվում նաև ազգությամբ հայերին։ Պետական տուրքը կազմում է 150,000 ՀՀ դրամ, սահմանված է նաև արտոնություններ, սակայն պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 31-րդ հոդվածով հատուկ կացության կարգավիճակի հետ կապված արտոնությունները պետական տուրքի սահմանվում է վարչապետի կողմից։ Արտոնությունները կիրառվում են նաև ժամանակավոր եւ մշտական կացության կարգավիճակների դեպքում։ Պետական տուրքի վճարումից ազատվում են ազգությամբ հայ այն օտարերկրյա քաղաքացիները, որոնց մշտական բնակության օտարերկրյա պետությունում ստեղծվել է այնպիսի արտակարգ իրավիճակ, որը սպառնում է քաղաքացիների կյանքին կամ առողջությանը։ Բացի այս, սահմանվում են նաև պետական տուրքի վճարից ազատվելու այլ հիմքեր։ Առավել մանրամասն տեղեկությունների համար մեր հայրենակիցները կարող են զանգել ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչություն 010 37 02 64 հեռախոսահամարով։
Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Յուրաքանչյուր ճակատագիր կարելի է փոխել դեպի լավը։ Հայաստանում ապրում են մարդիկ, որոնք ունեն անձը հաստատող փաստաթուղթ կամ հայտնվել են քաղաքացիությունը կորցնելու վտանգի տակ։ Նրանք չեն կարողանում լիարժեք օգտվել քաղաքացուն ընձեռված իրավունքներից։ Մենք նրանց տեսնում ենք, բայց նրանք չկան։ Ծննդյան վկայական չունեցող երեխաները մանկապարտեզ, դպրոց կամ բուխ ընդունվելիս բախվում են խոչընդոտների։ Անձը հաստատող փաստաթուղթ չունեցող անձինք չեն կարողանում օգտվել բուժ օգնություն ստանալու հնարավորությունից։ Առանց անձը հաստատող փաստաթղթի անհնար է գրանցել ամուսնությունը։ Չփաստաթղթավորված անձինք ստիպված անցնում են չգրանցված աշխատանքի, զրկվում են կենսաթոշակից եւ զանազան սոցիալական ծառայություններից։ Անձնագիր չունեցող մարդիկ չեն կարող մասնակցել ընտրություններին, գույք ձեռք բերել, ֆինանսական գործարքներ կատարել ու ճամփորդել։ Նմանատիպ խնդիրներով մարդիկ ապրում են մեր կողքին։ Նրանք այն երեխաներն են, որոնց ծնունդը չի գրանցվել տնային պայմաններում ծնվելու պատճառով, կամ ծնողները չեն ունեցել անձը հաստատող փաստաթուղթ։ Նրանք քաղաքացիություն չունեցող կամ խորհրդային անձնագրով անձինք են։ Նրանք օտարերկրացիներ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, որոնց անձնագրի վավերականության ժամկետը վաղուց լրացել է։ Եթե ճանաչում եք թվարկված խմբերին պատկանող մարդկանց, օգնեք նրանց կապ հաստատել մեզ հետ, կամ օգնեք մեզ կապվել նրանց հետ։ Ծրագրի շրջանակում տրամադրվում են հետևյալ անվճար ծառայությունները. իրավաբանական խորհրդատվություն, անհրաժեշտ փաստաթղթերի կազման եւ հավաքագրման գործընթացի օժանդակում, պետական մարմիններ, այդ թվում դատարան ներկայացվող փաստաթղթերի կազմում եւ ներկայացուցչության ապահովում։ Միասին օգնենք այդ մարդկանց իրացնել քաղաքացուն հասանելի իրավունքները։